Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը այցելել էր ռազմածովային ուժերի զորամասերի ստուգելու։ Միջազգային բանակային խաղերի 2021-ի շրջանակներում կազմակերպված ծովի գավաթ մրցույթին Ադրբեջան հավաքականի մասնակցելու պատրաստությունը։ Պաշտպանության գերատեսչության ղեկավարին զեկուցել են, որ Ադրբեջանը ռազմածովային ուժերի 66 անձնակազմը, ինչպես նաև G-122 և G-124 բարեկային նավերի կմասնակցեն օգոստոսի 22-ին Իրանի անցկացվող մրցույթին։ Զաքիր Հասանովը ստուգել է անձնակազմի կոմպլեկտավորումը ու մատակարարումը, ինչպես նաև նավերի և անձնակազմի պատրաստության աստիճանը։ Բացի այդ, նախարարին ներկայացվել է կապիտալ վերանորոգված բարեկային նավը։ Նշվել է, որ նավը ի վիճակի հաջողությամբ կատարել ծովում հակառակորդի օբյեկտների ոչնչացելու, նավթագազային խորհրդավաշարների և դիվերսիոն խմբերի էներգետիկ ենթակառուցվածքը պաշտպանելու խնդիրները։